Մեծարգո վարչապետ, Մեծարգո նախագահ, Հարգելի ներկաներ, ինձ համար մեծագույն հպարտություն է ներկա գտնվել մեծանուն քաղաքական և պետական գործիչ Տարեն Դեմիրճյանի արձանի բացման առարելությամբ։ Տարեն Դեմիրճյանը իր ողջ կյանքը նվիրել է Հայաստանին, ծառայել է Հայաստանին, շենացրել է Հայաստանին։ Խորհրդային տարիներին նա սկիզբ է դրել Հայաստանի համակարգային զարգացմանը։ Նրա կառավարման տարիներին են Հայաստանում կառուցվել Զվարթնոցի և Գյումրու օդանավակայանները, Երևանի մետրոպոլիտենը, Արփա Սևան թունելը, Հրազդանմաշ, Պոզիստոր, Իմպուլս, Մարս և այլ գործարաններ, Մասիս, Նուռնուս և Հրազդան, Իջևան երկաթուղային մայրուղիները, Գրապալատը և այլը։ Եվ արդեն խորհրդային միությունից, անկախացումից հետո Տարեն Դեմիրճյանը սպարապետ Վազգեն Սարգսյանի հետ գլխավորեց միասնություն դաշինքը և 1999-ի խորհրդարանական ընտրություններում ամենաշատ ձայները ստանալուց հետո դարձավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Ուղղաբար Տարեն Դեմիրճյանը դեռ շատ բան ուներ տալու Հայաստանի արդեն իսկ անկախ Հանրապետությանը նաև այդ պաշտոնին։ Սակայն հոկտեմբերի 27-ի ոչնչարգործությունը թույլ չտվեց դառնալ։ Հոկտեմբերի 27-ի ոչնչարգործությունը, որքան էլ որ շատերի կողմից ընկալվում է որպես տերրորիստական ճանապարհով իրականացված իշխանազարդում, այն շատ ավելի խորքային թիրախներ ու նպատակներ ուներ։ Ոչնչարգործներն ու նրանց պատվիրատուները, գլխատելով խորհրդարանը, գլխատեցին Հայաստանում նոր-նոր ձևավորվող իշխանական հակակշիռների մեխանիզմը, որը անչափ կարևոր էր թե ներքին ժողովրդավարության և թե Հայաստանի ինքնիշխանության տեսանկյունից։ Ժողովրդավարություն և ինքնիշխանություն, սպանելով Տարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին, հենց սա էին փորձում սպանել ճարագործները։ Ցանկանալով մեր պետությունը վերածել կոռուպցիայի և ամենաթողության մեջ խրված ու հեշտ կառավարելի մի գործ կետի, որը չպիտի ունենա բարգավաճման և ինքնուրույնության և ոչ մի շանս։ Ու հենց այսօր, հենց այս խորհրդանշական պահին ես ուզում եմ հայտարարել, որ դա նրանց չի հաջողվել ու դա նրանց երբեք չի հաջողվելու։ Հայաստանը կա ու լինելու է ժողովրդավար, Հայաստանը կա ու լինելու է ինքնիշխան և լինելու է այդպիսին հավերժ։ Հավերժ փառք Հայաստանի Հանրապետությանը, հավերժ փառք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, հավերժ փառք Հայաստանի ազգային հերոս Տարեն Դեմիրճյանին։ Ձեր ներկաներ շարունակում ենք մեր այսօրվա մեկնարկային հատվածը պաշտոնական, որտեղ հնչում են երախտիքի և աջակցության խոսքեր, և որը իր շատ գեղեցիկ շարունակությունն է ունենալու, իսկ այս պահին ձեր ծափահարությունների ուղղությամբ խոսքը փոխանցում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։